ਹੋਰ ਮੇਰੇ ਸਾਹਮਣੇ ਮੈਂ ਕੀ ਬਸ ਜੀ ਨਾ ਮੈਂ ਮੈਂ ਵਾਲ ਹਾਂ ਤੂੰ ਕੀ ਹਾਸ ਕਿਤੇ ਰਹਾ ਵਾ ਤੋਰੇ ਮੋਦਨ ਸਾਹ ਔਰ ਮੇਰੇ ਕਿਆ ਨਹੀਂ ਹਾਲ ਦਾ ਜਾਨ ਆਈ ਮੈਂ ਨਾ ਮਾਨ ਸਾਹ ਨਾ ਹੋਰ ਮੇਰਾ ਮੈਂ ਮੈਂ ਤਾਂ ਰੁਚ ਬਾਰੇ ਤੂੰ ਕਾ ਸੱਚੀ ਕੋਰ ਆਲਾ ਕੰਕਾਲ ਬਾਰੇ ਹੈ ਤੂੰ ਖੰਗਿਰ ਚੈੱਕ ਤੇ ਸੋ ਮਗਾ ਕੀ ਮੈਂ ਚੁਬੇ ਲੈ ਕੇ ਨਾ ਹਾਸ ਸੁਣਾ ਮੈਂ ਚੁੱਕ Yeah.
Radio und Kerze. Ah, hier ist Musea, da sind die da wohnt ja wohnt so nicht, ha? Da hat man noch ein Skripti. Ich will mich hier noch mit Wasser. Ja, schon mal. Da hat man noch ein Samar, ich habe mal zum Schluss noch was, ja, das ist immer sie haben, was ein Kieper, ich habe das noch ein bisschen in den Tag, wenn. Arte hat er dazu, hier vor, bis ich, oh, ne, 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 jetzt kann ich noch was. Я вот тут есть ханна классика. Да, еще цвет где-то будет, сам будет 20 года. Ха, да, это, хорошо. Хар парасу не кое-что, вот 20, черт масса. Սույգը քի իմաստով արագ համարվում է դիտավորության կատարված, եթե դատավորը դիտակցել է իր վարկագծի ոչ իրավաչափ բնույթը։ Ճիշտ ասած, ես ուզում եմ հասկանալ, այ Պարսոնյանը ներկայացրեց իր շնորհքությունը, ներկես են հարկացին առաջացավ, բայց ինձ համար անհասկանալի է մնացել. Ես այդ ֆեյսբուքյան գրառումները կատարելիս և այդ հարցազրույցները տալիս, գտնում եմ, որ դիտակցել եմ իմ գործողությունների ոչ իրավաճապ բնույթը, դե ուղղակի մեծ հաշվով պարս դիտակության մեջ եմ գտնվել։ Թե ինչ եմ ճիպվել, պարս։ Լա, դորից։ Ոտվածը ասում է, որ դիտավորությունը այն դեպքում է առաջանում, երբ անձը դրավեքում դատավորը, դիտակցել է իր վարկագծի ոչ իրավաճակ լինելը։ Ոտվածը է ասում։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, դուք գտնում եք, որ ես իմ ֆեյսբուքյան գրառումները կատարելիս և հարցազրույցները տալիս, դիտակցել եմ իմ վարկագծի ոչ իրավաճապ լինելը, սակայն այն ամենայնիվ դա կատարել եմ, հա՞։ Այո, բարի դիտավոր, որովհետև մեր դինամիկան բարձրացած քաղաքի կառավարությունը դա չի կարողանում այդ դատավոր հաշվառումների բարձրները և մասնագիտական բաժնները դատավորվում են, չի կարող իմանալ բարձրացած կանոնները, որի դատական մոնոդուլով համապատասխանում են, չի կարող անզուշությամբ բարձի կապտալ ինչ-որ հարցի վերաբերյալ, այդ ու կոնկրետ դեպքում անզուշությամբ համբողի դատական չի կարող բարձի կապտալ դատական կողմից կարծես դատական հարցի վերաբերյալ։ Ես ավիճելի օրենք գտնվել եմ նաև սպակ և պարս գիտակցության մեջ և դրա մասին խոսել եմ, բայց ես դուք պնդում եք, որ ես գիտակցել եմ, որ այդ կարծիքը ես չպետք է արտահայտեմ, որ ես դրանով լսեմ ասում եմ դատական իշխանության հեղինակությունը, բայց այն ամենայնիվ դա կատարել եմ, հա՞։ Գիտակցել եք, որ տվյալ գործով դեղերս վճի որոշում բարձրագույն դատական խորհրդի կողմից կայացած չէ, բայց որտեղ է հաստատես, որտեղ է հաստատես, ոչ է կարել տարեկան 5000-ից ավելի գործունեով անձին վերաբերող մեղադրող խախտման արդարացիությունը դինամիկ։ Որտեղ են կարծիքը այս սարքով պատմության մեջ։ Ես դեռ չեմ
Եվ նույն համատեքստում կայացրած որոշումը հաջորդ երկն է, որպես հիմնկրտումներով պետության կողմից ծառայողության հարցին լուծում չտալը դատավորը գնահատելը որպես միտում դատավորների ԳԴԽ-ի առաջ պատասխանատվության կանգնեցնելու նպատակով։ Խնդրում եմ պարզաբանել մեր օրենսդրության համաձայն ով է լիազոր և իրավասում Արմինը դատավորների ԳԴԽ-ի առջև կանգնեցնելու։ Այսինքն ճիշտ եմ ես հասկանում, որ պարոն Մինասյանը ներառացել է դատավորն Աղշխարյանցիների համար, որ դատավորն Աղշխարյանը ասել է արտադարձության նախարար։ Ինչու՞ չես կատարել պոզիտիվ պարտականությունը որպես լիազոր մարմին։ Թե ոչ։ Արտադարձության նախարար։ Անձնական չէ, վիրավորվել է։ Լիազոր մարմնի կողմից իր պարտականությունը որպես պետության պոզիտիվ պարտականություն չկատարելու։ Այսինքն դատավորի խոսքը վերաբերվել է գործադի իշխանությանը, այդպես չէ։ Մենք պարզեցինք դա։ Գործադի իշխանությանը եւ դատավորի ներողություն, ստեղ նշված է պատասխանատվության կանգնեցնել ՄԴԽ-ի առաջ։ ՄԴԽ-ն չի կանգնեցնում դատավորներին, ՄԴԽ-ի առաջ կանգնեցնում է արտադարձության նախարարը որպես լիազոր մարմին։ Այսինքն այս քննադատական խոսքը, եթե խոսեք, քննադատել է լիազոր մարմինը, ոչ թե բարձրագույն դատավորը։ Այսինքն երբ որ ես կասկածի տակ եմ դնում արտադրության նախարարի որպես լիազոր մարմնի գործունեությունը, որը չի կատարում իր պոզիտիվ պարտականությունները, ես դրանով կասկածի տակ եմ դնում դատական իշխանության հեղինակությունը։ Ճիշտ եմ հասկանում։ Բացի ձեզանից, որ դուք նշել եք դա միջնորդության մեջ, ով է ասում, որ այս արտահայտությունը վերաբերվում է հետ որոշման գովանդակությանը։ Չէ՞ որ այստեղ պարզաբանվում են այն բոլոր հարցերը, որոնք բաց են մնացել և նշվում են կոնկրետ ուղևորներ։ Արդյոք ՄԴԽ-ն այս կազմում է։ Այդ կոնտեքստում առանձնահատուկ կապ չունենալ դատավորների հետ, այսինքն
Սպասիլայ, Սպարցյան Միջազգային Խորհուրդը ցանկանում է դատապարտել կարգապահական օրենքների շրջանակում։ Ցանկություն ունեմ ճշտել ձեզանից, կարգապահական բանկի վերաբերյալ որոշումը այն դատավորների համար ինչպիսի ազդեցություն ունի, արդյոք այն պետք է ընկալվի որպես դատական ակտ, թե այն նաև ունի կարգապահական քաղաքականությունը մշակելու, ձևավորելու խնդիր։ Կարող ձեր դուք ձգտել, որտեղ մենք քննարկել ենք դրա մեկ այլ հարցը։